Մեր հետազոտված, տարածելով Հայաստանի բնակչության վրա, մեր հետազոտված արտերկրից մուտքեր ունեցող տնային տնտեսությունները ունեցել էին 13 տվյալներով, ուրեմն մոտավորապես 450 միլիոն ԱՄՆ դոլարի մուտքեր գումարային առումով բոլոր տնային տնտեսությունները, ապա 15 թվականին այդ գումարը կազմել են ընդամենը 244 միլիոն, տեսեք ինչ կտրուկ նվազումը. Անցյալ տարվա տվյալներով այդ գումարը նվազել է մինչև 201 միլիոն։ Ինչպես ցույց են տալիս մեր հետազոտության տվյալները, միգրացիան արդեն այդքան ցայտուն կերպով չի հանդիսանում որպես աղքատությունից խուսափելու գործոն, ասեցի։ Անգամ գյուղական բնակչության մոտ միգրանտ ունեցող տնային տնտեսությունների թվում աղքատների բաժինը սկսել է գերազանցել միգրանտ ունեցող տնային տնտեսությունում աղքատ տնային տնտեսությունների բաժնին։ Սա նույնպես պայմանավորված է արտաքին գործոններով, ասեցի, երևույթը շատ դինամիկ է, և այս տարի մենք նորից անցկացնելու ենք հետազոտություն և կփորձենք պարզել, թե հետագա ինչ զարգացումներ ունենան այս